նորի ցավն է շուշիում նամազ է հնչում դուք հասկանում եք հայի համար սրանից ավելի վիրավորական բան չկա հասկանում եք ինձ եւս ձեզ եւս իմ երեխային եւս ծնկի եմ բերել թուրքի առաջ եւ իմ քայլի իմ հարգելի պատգամավորներ մենք հայրենիք ենք կորցնում հիմա ձեր ղեկավարը իշխանությունը պահելու համար ուզում է հրահրել քաղաքացական պատերազմ կամուֆլաժով ինչ որ դերասանների չգիտեմ ինչ շորեր են հագցնում ինչ որ մեսենջերներում ինչ որ ծիծաղելի հաղորդագրություններ են տարածում եւ դուք այդ մասին գիտեք ու լռում եք ախր բոլորն են հասկանում ախր ամենաամեղ սունակներ ծիծաղում է եւ հասկանում է որ դա այս մասկի շոուի մաս է մի արեք մի արեք եթե կարող եք բռնեք ձեր ղեկավարի ձեռքը բռնեք ասեք գնա պարզապես այս պահին դեռ հնարավորություն եւ շանս կա գնալու հանգիստ մենք հայրենիք եք կորցնում չեք անի կվախենակ կզգուշանաք կամ ինչպես դեզանից որոշներ ինչ որ պաթետիկ հերոսական տեքստեր կգրեք ձեր ջուն որ մենք որևէ մեկին հանձնելու հայրենիք չունենք այդ դուք թուրքին արդեն հանձնել եք հայրենիքը սիրելի պատգամավորուհի դուք արդեն թուրքին հանձնել եք այդ թուրքին հանձնելու հայրենիք ունեիք հա հաստորեն հա դուք թուրքին հանձնելու հայրենիք ունեիք Իգին Զորաբեն նաև մի հարց է Կարեն Սարուխանյանն է գրել, որ իր տան վրա են հարձակվել, ինքը տանը չի եղել։ Ինչպես կարող եք մեկնաբանել։ Ես ուրեմն դատապարտում եմ, ես դատապարտում եմ թե Արարատ Միրզոյանի վրա հարձակումը, թե եթե ասում եք տեղյակ չեմ, բայց վստահ եմ, որ ճիշտ է ասում, դատապարտում եմ։ Սիրելի հայրենակիցներ, մի արեք այդպիսի բաներ։ Մի արեք այն բաներ, ինչ որ 18 թվականին արեց Նիկոլ Փաշինյանի թիմը, երբ որ հարձակվում էին մարդկանց վրա։ Երբ որ հարձակվում էին կանանց պատգամքին պատգամավորների վրա, ովքեր վախից շտապօգնության մեքենա էին կանչում, շտապօգնության մեքենայի մեջ թաքնվելով էին թախնում, որպիսի իրենց կյանքը պահպանվի։ Մի արեք այդպիսի բաներ, որ բերում էին դագաղներ էին դնում մարդկանց տներում։ Մենք պետք է տարբերվենք իրենցից, որևէ մեկի հանդեպ բռնություն չգործադրեք, չի կարելի։ Դա իր մեթոդն է։ Ինքը այդպես եկավ իշխանության, հիմա փորձում է ռեպրեսիաներով, մանիպուլյացիաներով, ԱԱԾ-ին տարբեր կեղտոտ հանձնարարություններ տալով, մեր անձնական կյանքը փորփորելով, կեղտոտ վիդեոներ նախապատրաստելով, որ առաջիկայում պետք է սփրի սոցիալական ցանցերում։ Այդ ամենը անում է մեկ մարդ, Նիկոլ Փաշինյանը։ Ինքը անձամբ է համակարգում ֆեյքերի աշխատանքը։ Ինքը անձամբ է ուղղորդում որ ֆեյքը ու մասին ինչ գրի, որ ֆեյք կոորդինատորը ու մասին ինչ գրի։ Բոլորը գիտեն, ամբողջ սխեմաները իրանց ֆեյք ինդուստրիայի մեր ձեռքում է։ Բոլորը ենթարկվելու են ամենածանր քրեական պատասխանատվության, այդ թվում այն տականք օլիգարխները ու ֆինանսական միջոցներով հային հանեցին հային դեմ, այս ատելությունը ու թշնամանքը մցրեցին անգամ մեր ընտանիքներ։ Շնորհակալ եմ։